Քոչարյանը չի ընդունել Նիկոլ Փաշինյանի խաղաղության պայմանագրի հետ հետերը, հետ են ուղարկել տենց հրապարակումներ։ Որիորդ անգամա հետ ուղարկել։ Կարո՞ղ եք նշել։ Ես կարծում եմ, որ այդ նամակագրությունը դեռ ընթացքի մեջ է, շարժվում է, աջ ձախ ճոճանակի պես։ Հիմա պետք է գա ինչ-որ մի կետի, որտեղ այդ կետը պայմանված է նաև մենք մեր երկրի ներսում, ինչքան ամուր և կայուն ենք կանգնած։ Մեր անվտանգային համակարգը միայն Հայաստանը չի, նաև Արցախն է։ Պան Քոչարյան, արդյոք ԿՊՆ իշխանության գալով քաղաքացիական պայմանագիրը նկատի ունեք։ Հա, չձախողեք։ Դուք ոնց որ հիվանդ եք։ Ուզում եմ ասեմ, ինչ չվարակեք։ Չձախողեք, արդյոք ԿՊՆ իշխանության գալով չձախողեց Արցախի կարգավիճակի հարցի լուծումը։ Կարգավիճակի հարցի լուծման պատասխանները այնքան շատ են հնչի վերջերս, բոլորի գլուխը պտտվում է, բայց իրականությունը մեկն է, այդ կարգավորումները կարգավորման խնդիր չլուծեցին։ Դա պետք է արձանագրենք։ Այդ կարգավորումները բազմիցս փոխվեցին, ինչպես ճոճանակն է շարժվում, և այսօր մենք ունեցանք նաև պատերազմի արդյունք, որը ի նպաստ մեզ չի եղել։ Այն ինչ որ եղավ 90-ականներին ի նպաստ մեզ։ Ես մի քիչ հեռու տալեմ։ Հա, ձեր համար եմ բերում։ Բավականին անվնաս։ Մի րոպե, Բերձորը։ Ես գիտեմ, որն է վնասակար, որը անվնաս։ Վարկյան կարելի է հաստալ։ Դուք էլ գիտեք։ Բերձորը հանձնելուց հետո պարզել, որ այնպիսի վիճակ պետք է լինի, կանխատեսելի է այս վիճակը։ Ինչ չի արել Հայաստանը և ֆրանկային ճանապարհի հետ կապած, և առհասարակ ինչ քայլեր պիտի հիմա անի։ Կողքից նայելի դիտորդի կարգավիճակում ենք այդ։ Կողքից պետք է չնայեք։ Ուրիշ շնորհակալություն։ Անցակետ ապամոնտաժելու կարողություն Հայաստանի Քոչարյան, թշնամին նաև Գեղարքունիքի ուղղությամբ էր կրակել, զոհ էինք ունեցել երկու օր առաջ։ Մենք էլ ենք կրակում։ Մենք ով մեզ կրակում։ Մենք երբ ենք։ Ամենակարևոր բանը եկեք արձանագրենք, այն ինչ որ մերն է, մերն է։ Եթե կրակեն, մենք կրակելու ենք։ Առաջ իրենք կրակում էին, մենք չենք կրակում, պատերազմից հետո։ Իրենք գալիս էին, մենք լքում էինք տեղերը։ Այսօր, եթե իրենք կրակում են, տեսնում եք կրակում են։ Եթե մենք առաջ ավելի շատ զոհ էինք տալի, հիմա այդպես չի։ Եկեք լինենք կառուցողական մեր բանակի շուրջ, և եթե անում ենք ռեֆորմներ, դա դառնա իրականություն օր առաջ։ Դա նշանակում է կրթություն, սպառազինություն, կառավարում և համբերատարություն։ Շնորհակալություն։ Շարունակում եմ դիրքեր զբաղեցնել, պան Քոչարյան, զբաղեցնում եմ ամբողջությամբ։